Մարզային գրադարանը մեկ օրով իտալական մշակույթի շնչով էր լցվել։ Բոկաչոյի Դեկամերոնը, Պետրաշկան, Պագանինին ու իտալական գրականության լավագույն այլ նմուշներ։ Սաշտարել էին մարզային գրադարանի գրադարակները։ Իտալական մշակույթի մթնոլորտն ամբողջացրեց Գյումրիում Իտալիայի պատվո հյուպատոսը Անտոնիո Մոնտալտոն։ Եվրոպական ժառանգության օրերը, որը կրում է պատմական հուշարձանների բաց դռների օր խորագիրը, 1999 թվականին Եվրամիությունն է պաշտոնապես հաստատել։ Հայաստանը միացել է ծրագրին 2000 թվականին։ Այս տարի Հայաստանը անցկացված Եվրոպական օրերը անկախության 25-ամյակին են նվիրված և կարևորվում է հատկապես երիտասարդների ներգրավվածությունն այս միջոցառումներում։ Ներկայացվում է ուրեմն պատմամշակութային ժառանգությունը և ուրեմն ամեն տարի միջոցառումը իրականացվում է տարբեր ուրեմն վերտառությունների, խորագրությունների, խորագրերի ներքո։ Այս տարի ներկայացվում է ժառանգությունը և համայնքները խորագրի ներքո։ Իտալական ու մեր հայկական մշակույթները ունեն թե նմանություններ ու թե տարբերություններ, դրանից ելնելով կան իմացա, որ կան նմանություններ ու տարբերություններ նաև քաղաքների, տեսարժան վայրերի ու իրենց կյանքի մթնոլորտի ապրելու հետ կապված։ Մշակույթային առումով տարբերություններն ու նմանությունների հետ կապված մենք ունենք շատ հեղինակների, որոնց կրկնենք մենք կարդում, տեղեկացվում ենք նաև տարբեր այլ աղբյուրներից, ու լինելով այսօր այստեղ մենք կտեղեկացվենք ավելի շատ ու կրկեր կարտալով, պետք է կարտալ ոչ միայն մեր հայ կրկերին, այլ նաև արտասահմանյան գրականություն, մասնավորապես օրինակ իտալական գրականությունից։ Չնայած որ մեծ տարբերություն կա իտալական և հայկական մշակույթների միջև, նմանություն այնուամենայնիվ գրեթե չկա, բայց հավանում եմ հայկական մշակույթը, ավանդույթները և կարող եմ այն լավ ուսումնասիրելով որոշ նմանություններ առաջ բերել։ Իտալիայի հյուպատոսը իտալացիների և հայերի միայն դիմագծային նմանություններն ընդգծեց, արվեստաբանն էլ բավականին ուշագրավ փաստեր ներկայացրեց, օրինակ Գյումրու ու Հռոմի ճարտարապետական նմանությունները, շատ շինությունների բետոնե շարվածքը, ոճային ու արտաքին ձևավորումը, ները նույնպես բավական նկատելի նմանություններ ունեն։ Այս բաց դռների օրը, մշակութային բաց դռների օրը ներկայացվի մեր ունեցած մշակույթը, կոնկրետ ինչ որ մի հատ ուղղվածությամբ եւ ներկայացվի նաեւ իր առնչությունները եվրոպական մշակույթի հետ։ Իսկ հայկական մշակույթը իր բազմաթիվ աղերսները ունի եվրոպական մշակույթի։ Իտալիայի հյուպատոս Անտոնիո Մոնտալտոն սիրված է Գյումրիում, ապրելով մեր կողքին վաղուց է դարձել մեզանից մեկը։ Նա օրերս էլ արժանացել է Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից տրվող պետական պարգևի։ Մովսես Խորենացի հուշամետալի է արժանացել պատվո հյուպատոսը Գյումրիում տարիներ շարունակ կատարած իր անձնվեր աշխատանքի համար։ Կիմայի Շատյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։